Դեռևս 2019-ին դերասանուհի Մարիամ Ալեքսանյանի համար անակնկալ կերպով կայացավ իր և դերասան Գոռ Հակոբյանի նշանադրությունը։ Սակայն որոշ ժամանակ անց Մարիամը սոցարտակից հեռացրեց իր և նշանածի բոլոր համատեղ լուսանկարները։ Տևական ժամանակ նա խուսափում էր որևէ մեկնաբանություն տալ և միայն հիմա հետևորդներից մեկի հարցին. «Արդյոք նշանված է դերասանուհին» Instagram-ի story բաժնում պատասխանել է. «Ոչ»։ Մարիամն անկեղծացել է և հետևորդներին խորհուրդ տվել սովորել չսպասել ոչ մեկին։ Պետք է ընկնեք վեր կենաք, էլի ընկնեք, բայց բարձրանալու եք։ Հիշեք, ինձ նման չտապալվեք։ Եթե խոսքը սիրուն սպասելու մասին է, մի սպասեք, ձերը գալու է անսպասելի հեքիաթային։ Պարզապես ուժեղանում ես ներքուս, դու արդեն քեզանից ուժեղին պետք է ընտրես, որ դու թույլ լինես ու մոռանաս իր կողքին քո ապրած ցավը, տապալումները։ Իր կողքին ծաղկելու ես, աճես ու զարգանաս, իսկ հետո հաստատ լավ է լինելու։ Չնայած այս խոսքերին դերասանուհին նշել է, որ չեր ցանկանա կորցնել ոչ մի հիշողություն կապված անցյալի հետ։ Ոչ մեկին ու ոչ մի բան չէի ցանկանա ջնջել իմ հիշողությունից։ Ես շնորհակալ եմ բոլորին։